Ահա։ Չէ, գնում ես դիմացը, ուր ես քշում վրա։ Չէ, սենց գնա։ Ահա, հիմա բան ենք անում։ Ավտորալի ենք անում։ Ծրագրերը ավտորալին է, հիմա սենց պետքա գնանք, պոլիսների հետ խոսեցինք, պայմանավորվեցինք։ Ապրեք ժողովուրդ ջան, ապրեք։ Ահա։ Всё, քշի գնացինք։ Ուղիղ ապը գնա։ Գնա։ Okay, գնացինք։ Դանդաղ ես քշում, որ բոլորը հասնեն կա։ Դանդաղ քշում ու կարասպեք։ Գնացինք, քշեցինք, վտանք ֆրիվեն ենք աննստում, գնացինք, դավայ։ Փակել են արդեն։ Սենց գնա, ով գնա, սենց։
Uçer bina alıştı. Okey. Üstelik burada hastası kaldı. Okey. Все, done. Все. Signal tuş. Stemi 10 րոպե կանգնում ենք, հեսա գալիս եմ։ Նկարեք, կամերաներով, նկարեք, սիգնալ տվեք ու նկարեք։ Սպասի, ճիշտ եմ արել։ Լավ, նկարեք ժողովուրդ ջան, հա, նկարեք, հեսա գալու է ֆեդերալը, մենակ շուտ արեք։ Արդայություն! Okay, հիմա հետ ենք դստում, դավայցե, շուշուտ քանի չերեք է ֆեդերալները, դավայցե։ Թրանք։ Всё, նստանք թրանք, դավայցե, ծրվեք։ Всё, նստում ենք թռում ենք, ժողովուրդ ջան, դավայցե, մի րոպե, սպասի, ուր։ Նստանք, երեխեք, թռանք, դավայցե, ինչ եք։ Դավայցե, ապրեք, երեխեք։ Всё, թրանք ժողովուրդ ջան, քանի չեն եկե, գնացինք, դավայցե։ Սակոնասում այս խես պակ է, զլուկ եմ արել, գնացինք։
Ժողովուրդ ջան, մոտավորապես ասեմ ինչ կատարվեց այսօր։ Հաստե լույս կա։ Մի հատ լույս վառեք էլի։ Այդ կամերան էլ բան անեմ։ Ժողովուրդ ջան, ուրեմն ինչ ասեմ ինչ կատարվեց այսօր։ Բան ուրեմն մենք մասնակցեցինք այդ ցույցին, որ կազմակերպել էին տեղի համայնքը, տեսակ։ Դրանից հետո ժողովուրդը իհարկե այսքան 56 ժամ չէր քշել, որ գարթե 3 ժամ ցույց աներ, բնականաբար պահանջը կար, մարդիկ ուզում են մի բան փակեին։ Որոշեցինք, դե որ փակել է, գնանք այս մոստը փակենք։ Օրենքներին մի քիչ ծանոթացանք, տեսենք, որ չէ, մոստերը ճիշտ է, կարող է քաղաքից դուրս է, բայց էլի ֆեդերալ է։ Իսկ մեր նպատակը առաջին հերթին ի՞նչն է, մեր ժողովրդի անվտանգությունը անել հանգի շնորհքով coverage-ն է մեզ պետք, նպատակային, ճիշտ, ամեն ինչ ճիշտ պետք է արվի, նպատակային եւ հասնել մինիմալ կորուստներով, հասնել մաքսիմալ արդյունքներին։ Ուրեմն եկանք Սիրուն, տեսանք այնտեղ parking լատ կար մեծ, Ալեքսանդրիա քաղաքն էր, DC-ից մի քիչ դուրս փոքր քաղաք էր։ Ուրեմն մենք տեսանք, որ դա Գյումրիի քույր քաղաքն է, Գյումրիի։ Մի վարքյան ցույց տամ ավտոն։ Դրոշները կապած, որոշում են հիմա ֆրիվեյի վրա կանգնած որոշումներ են կայացնում ինչ անենք, դանդաղ փակել ենք թրաֆիկը։ Նայեք ինչ Սիրուն տեսարան է ժողովուրդ ջան։ Չնստելա։ Okay, ուրեմն Սիրուն փակեցինք։ Մեր տղաները, մի րոպե։ Ահա։ Դրոշները բացր պահած, բռունցքները պահած, այդ էս փակեք երկու լայնով գնացինք։ Դանդաղ թրաֆիկը թող կանգնի։ Տեսեք մի հատ էլ հնցուց տամ, թրաֆիկը ոնց է կանգնել։ Այդ մի րոպե այսպես։ Ասեք, հանգիստ գալիս։ Հիմա որոշվեց, որ հենց տեղում էլ այդ Ալեքսանդրիա քաղաքի հետ փողոցները կփակենք։ Պրոստը որ ժամը ուշ էր ցույցից հետո, այդքան շատ ավտոներ չկային։ Պոլիսները բնականաբար 15 րոպեում եկան։ Մեզ ասացին, որ պիտի ցրվեք, մենք էլ ասացինք չենք ցրվում ու սկսեցինք բանակցել։ Զանգեցինք մեդիայից, այդտեղ պարզվեց DC լրագրողները մի քիչ թամբալ են, չեն ուզում գիշերով աշխատեն։ Հիմա տենանք վաղը ցերեկով իրանք իրենց ոնց են պահելու։ Բայց մի քանիսը ասեցին Okay, բան ասեցին, ինչ էի ասում, բան գրեց, կոմենտ կարդացի, կտրվա մտքից գտելը։ Հա, այնտեղ ասեցին, որ բանակցում ենք, որ չենք մեդիային ենք զանգում կանչում, Channel 7-ը մենակ եկավ, Fox News-ը, cover արեցին, տեսեն նկարեմ, մի քանի լրատվամիջոցներ մեզ ասեցին, որ մենք մեր վիդեոներն ու նկարները եթե ունենք, ուղարկենք իրանց email ադրեսներին։ Հիմա տվեցինք։ Հիմա չգիտենք ինչքանով coverage կունենանք վաղը, էսի DC-ա, ստե մի անգամից տեղը հասնում ձենը։ Վերտալյոտը վերևն է։ Հա, ով։ Հա։ Okay, հենա նկարում են։ Վերտալյոտ, գաղափոլիսա։ Չեմ տենում աշկերտ չտենում։ Տեսա ես ապա։ Հա, բայց գնաց այնքան։ Okay, so ստեղ էլ գիտեք շատ slow, շատ դանդաղ քշում ենք, պահել ենք թրաֆիկը։ So իրանք սես տենեց գալու են հեսա նկարել։ Հենա։ Ոնց որ պոլիս է, երեխեք, կարանկանաց կարվի ինչ է։
Всё, կանգնանք։ Գնում եմ էլի նկարեմ գամ։ Կանգնում եք 5 րոպե։ Նկարեք, ժողովուրդ ջան, նկարեք։ We are going, just 5 minutes. We are going. Hit mistake. We are leaving right now. We are leaving right now. Just give it 2 minutes. We are leaving. 2 minutes. We are going 2 minutes. Sit down. Давайте, լցվեք ավտոները, լցվեք ժողովուրդ ջան, լցվեք, давайте, գնացինք, հեսա ֆեդերալը գգաստ է կռիվալն, давайте, գնացինք, նստում ենք, գնում ենք, ծվրվանք, let's go. Նստեք, ընդ կռիվալու, երեխեք, չնստեք կռիվալելու, давай, գնացինք, let's go. Всё, շարժվում ենք, давайте. Գնացինք, այնտեղ կռիվեր ելնում են, սևերը հիչել են ավտորից, давайте, հավես չկա կռիվի, let's go. Make sure that բոլորը սա հետներս են։ Հա։ Ահա, ինչպես տեսակ նկարի ապրես պաս ես էլ նկարը մտեղից էլ է Սենց, վայ, մոզերս կարող է ինձ ես տվե Ահա Так, ժողովուրդ ջան, ինչ եղավ, հիմա ասեմ Ուրեմն գնացինք այլ փողոցը փակեցինք Մի 2 ժամ համարյա փակած պահեցինք Պոլիսները եկան նեգոշիետ արեցինք Իրանք մեզ հետ են Իմիջիալոս նորից շնորհակալություն հայտնեցին, որ այսքան ամեն ինչ կազմակերպված էր Մեր հետևից էլի հավաքեցինք, ակուրատնի, մաքրեցինք Նոր դուրս եկանք, էլ եղան ուտելիք բերողներ, թակո բերեցին, մի մարդ էլ բարձր էր, որ գար, ասեցի էլ մի արի, արդեն գնում ենք, վաղ գբերես Հիմա
կազմակերպած գեղեցիկ մեր մեսեջները տվեցինք, նկարներով նկարեցինք, ուղարկեցինք լրատվամիջոցներին։ Հիմա վաղ առավոտը պետքա ռեպորտ տա Fox News-ը, ու տեսնենք մյուսները ինչ ռեպորտ են տալիս։ Մեզ պետքա media coverage, որպեսզի մեր ոնց որ ասած մեսեջը տեղ հասնի։ Հիմա արդեն էսի հերիքա, ստեղի անվտանգությունը։ Ես էլ չեմ ջոգում։ Ես չեմ ջոգում, ես մի 50 ժամ չեմ քնել։ Արա 5 ժամ այդ եք մանգալի բրատ։ Ինձ երն ապա ես ցավս։ Dan, how are you? This is the most exciting ride I have ever taken across the Woodrow Wilson Bridge. There you go. See, that's a history you're creating. Okay. Okay, so մենք ինչ արեցինք, էդի ինչ որ պետք էր արեցինք, հետո նեգոշիետ արեցինք, պոլիսին համոզեցինք, որ գնում ենք տուն, ասեց okay, նստեցինք, գնացինք, ու այս highway, այս մոստը, տեսակ 3 անգամ կանգնացրեցինք 5-10 րոպեով, կանգնացրեցինք, շխուռ արեցինք, վերևից եկան նկարեցին, մա չգիտենք պոլիսեր, թե նյուզներ, հիմա խելոք, գնում ենք տներով, վաղը ժամը 3-ին նորից հավաքվում ենք այդ նույն տեղում, 601 St. Patrick, Alexandria։ Այդ փողոցի վրա ենք հավաքում նորից, նույն տեղը այդ էրիան ոնց որ թե հասկացանք ինչա կատարվում մոտարապես ու կարանք սիրուն նույն քայլը անենք։ Վաղ էլի նորից նույն ծրագրով, նորից եթե կանանք հայվերը, այս մոստը պետք է մի հատ փակենք, շնորհակալ մոստը ֆեդերալ է, մի հատ տենանք կան ինչ են ասում, նեգոշիետ անենք, նորից եմ ասում, մեր գլխավոր նպատակը առանց ձերբակալվելու, հանգիստ, առանց կոնֆլիկտների, առանց կռիվների, մենք էդի չենք ուզում, մեր ձայնը տեղ հասցնելն է, շուխուռ անելն է եւ խնդիրները բարձրաձայնելն է, մինիմալ կորուստներով, մաքսիմում, տենց ենք աշխատում։ Հիմա էդի պետք է անենք, հիմա պետք է գնանք խորհրդակցենք, էլ ինչ կարանք անենք։ Վաղը ուրեմն բացի դրանից իրիկունը ժամը 6-ին մոմավառություն է կազմակերպած այստեղի եկեղեցում։ Երևի ավտոյի տենց կպտտվենք, հայվեն տեսնենք ինչքանով կարանք փակենք, էլի առանց զոհերի ոնց որ ասում են, եթե անկասնենք մոմավառությանը։ Դրանից հետո արդեն Երևա։ Նյու Յորքում շատ մեծ ցույց կա Նյու Յորքում։ Շաբաթ օր ժամը քանիսին եղեք Նյու Յորքի ցույցը։ 12:30։ Այդտեղը չեմ հիշում որտեղ։ Բայց ուրեմն այդ բաները շատ մարդաշատ Նյու Յորքում բան ա լինելու, ինչ են ասում, ցույց ա լինելու։ Հիմա մենք ստե կքննարկենք, տեսնենք ոնց ա լինում։ Բայց ես կարծում եմ, որ DC-ում կարելի ավելի լուրջ աշխատանքներ տալ, բայց դրա համար շատ լուրջ քանակի մարդիկ են պետք։ Այսօրվա մի քանի հազարով շատ հարց չենք կարա լուծենք։ Դրա համար մենք պետք է խելացի գործենք, շատ խելացի։ Իմանանք մեր ուժը ինչքան է ու ինչ կարանք անենք։ Դրա համար այսքան էր մեր ուժը այսօր։ Տեսակ ընդ մոտավորապես 3-ից 4000 մարդ կար պրոտեստի տեղը, բայց այստեղ մոտավորապես սկզբից 1500-ից տենց 2000 են եկել, հետո կեսը պոլիսերին տեսան, էլ գնացին, կեսը չէ, մի մասը, բայց հերոսները միջև վերջ մնացին ու հեսա մեր հետևից գալիս են։ Հիմա վաղը, եթե մոտակա ստեյտներում եք, մոտակա քաղաքներում եք, քշելով գալիս եք հասնում եք 601 St. Patrick, Alexandria, այդ փողոցից սկսում ենք, որպեսզի լուրջ քայլեր անենք, լուրջ թվեր պետք է ունենանք, Ժորժան, մեր ուժը մեր շատության եւ միասնականության մեջ է, էներգիան եւ կազմակերպվածությունը։ ABC7-ը։ Դե երևի չգիտեմ որտեղ είναι, բայց 5 ժամ առաջ։ ABC7 channel-ը գնացել է Գորիս։ ABC News Live-ը, Գորիսում բան աղր։ Գորիսում ռեպորտաժ է տալիս ABC News-ը։ Տեսնում եք, այս սենց է գործում միասնական ուժը։ Մեր արած ինչ է Սփյուռքի, առանց զոհերի շուխուռ անելը։ Ինչքան կարանք շատ, մենք պետքա խելացի գործենք, խելացի, ոչ թե տաքարունությամբ, այլ խելացի ու կազմակերպված։ Էսա մեր նպատակը, սիրելի հայրենակիցներ։ Հիմա ես այսքան մարդիկ Ես չէ ուզենամ մեկի մատը փուշ մտներ կամ մեկի գլխից մի հատ մաս պակասեր։ Քանակը էս էր մեր ուժի չափով այսպես ասած բոյ տվինք։ Հիմա վաղը տեսնենք։ Ծրագրերը նույն ձև է։ Եթե թիվ հավաքվեց, հնարավոր է փոխվի ծրագրերը։ Սա դրա համար եթե մոտակայքում եք ապրում, եկեք։ Իսկ հիմա մի հատ նկարեմ մեր հերոսներին, պես գիշերվա ժամին, ստեղ են։ 5
եթե նկատում եք, ինչքան կազմակերպված ենք գործում, մենակ մի լայն ենք փակել, մյուս լայնը բաց ենք թողել, որ գան մեզ անցնեն։ Եթե նկատում եք, գիտենք որտեղ սիգնալ տանք, որտեղ չտանք։ Շատ կազմակերպված ժողովուրդ է, շատ միասնական, այս սրա մեջ է մեր ուժը, ժողովուրդ ջան, եւ որ ուզում ենք մենք ուրեմն մեծ գործեր անենք, մենք պետքա մի ձև մտածենք, մի ձև խոսանք, մի ձև քայլ անենք։ Բոլորս ու մտածված, սենց տակարյունությամբ պետք է մի բան չանենք, որովհետև դա կարող է մեր դեմ գործի։ Ոնց որ երեք էլի եմ զգուշացնում, իմ վիդեոների մեջ մեկը ասեցի, մի հատ եմ ուզում ասեմ։ Երեք ցույցեր ա եղել Լոս Անջելեսում, ինչ-որ մի հատ հեռուստաընկերության դիմաց, որն էր այդ հեռուստաընկերությունն էլ մոռացա։ KABC7 Ուրեմն իր այդ մենք պայմանավորվածություն ենք ունեցել, որ այսօր պետքա շատ մեծ ռեպորտաժ լիներ Արցախի մասին, պետքա ինտերվյուներ լիներ եւ այլն։ Երեկվա ցույցի պատճառով այսօր առավոտյան զանգը cancel էին անում։ Հազիվ ենք համուզել, ժողովուրդ ջան, որ ուրեմն պահենք այդ բանը։ Եկեք մենք մեզի վնաս չտանք, ժողովուրդ ջան։ Մեդիայում, LA-ում մեզ արդեն լսել են։ Այդտեղ միջ LA-ի ցույցերի մասին միջև Վաշինգտոն են լսել։ Ես նոր հարցնում եմ ուրեմն police-երին ասում ենք CNN-ն ենք փակի, ասում է police-ը yes we know that ասում է we already heard about that we saw it այսինքն իրանք տեսել են, լսել են, գիտեն եթե մեր փակելու նորությունները միջև եկելա DC-ը հասե police-ներին ուրեմն իրանք շատ security-ով բանով շատ լավ գիտեն ինչա կատարում հնարավոր է դրա համար էլ այդքան մեզի չնեղեցին այսօր հանգիստ թողեցի որտեվ գիտեն որ ամեն ինչ խաղաղ է լինելու որտեվ արդեն իրանք տեսել են ինչքան խաղաղ ու կազմակերպած ժողովուրդ ենք մենք դրա համար եկեք միշտ այդ հեղինակությունը այտենց բարձր պահենք որ ինչ ուզենանք երբ ուզենանք անենք մեզ լսեն ու զոհեր չտանք Այտենց պիտի լինի, այսինքն իզուր խնդիրների մեջ չընկնենք ու չգցենք ոչ մեկին։ Դա շատ կարևոր է։ Եկեք կազմակերպված, էլի արեք, ակցիաներ արեք, դրամավակներ արեք, բան արեք, բայց ամեն ինչ հանգիստ, ամեն ինչ գեղեցիկ։ Հա, անցան գնացին արդեն։ Ծավալվում ենք։ 1:30 հա գիշերը։ Հա, դավա, եսի արդեն կարելի է բան անել, DC մտնել, քաղաք մի հատ պտտվելու Այսօր ոնց որ ասում են, ես սոված մեռնում եմ։ Հեն առավոտը։ Ինչի թակոս կարող է այսօր եմ ուղի եթերը վուտեմ։ Ստե մնաց որ, ինձ թողեք մի հատ գոնե։ Սաղ կերակ։ Վայ ես ձեր ինչն եմ ասում։ Ինչ ենք անում։ Ուր ես խփել գնում։ Գիտեմ, իմս չի գոյն։ Ոնց է։ Չէ։ Հա։ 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 Այստեղ եմ 60 ժամ քշ եկել եմ։ Ես 4 օր 3 օր քնած չեմ։ 3 օր քնած չես։ Մեկ բաներ անեմ։ Թջոգեմ ինչ եք ասում։ Անջատե, երեխեք, Բայց իսկապես շատ տեղերից են եկել ժողովուրդ Ագին, Օքլահոմայից, Օհայոյից, Բոստոն, Նյու Յորք, Նևադա, Արիզոնա, Սաութ Քարոլայնա, Նորթ Քարոլայնա, սաղ ստեղ էին։ Դենվերը ստեղ էր, Լաս Վեգասը, էլով կար։ Կդե Լոս Անջելեսը կար ու կար, Գլենդելը կար ու կար։ Կանադայից կային, հա, Ֆրեզնոյից էին եկել, Սան Ֆրանցիսկո, դու որ, հա, Սան Հոսե։ Էլով, էլ որտեղից կային։ Սաղ աշխարհի հայերը եկել են։ Արքանզայից էին եկել, այո։ Եկե հավաքվել են, դա լավ գիտես, որ մյուս քավրեջի մեջ ասեն all over the United States եկել են, տեղերը դրա համար անդադ թվում էի բանով։ Okay։ Ուրեմն արդեն բոլորը գիտեն արդեն մեր մարդիկ գիտեն ծրագիրը որն է, մի հատ տեղից նկարեմ, էսի լավ տեսարան կլինի։
Սակրամենտոից էլ էին եկել, ճիշտ է, այստեղ ինձ հիշեցնում են։ Երևի հետևի ավտոների նստածներն են, տենում են իրանց չեմ թվեր, հիշացնում են ինձ։ Ժողովուրդ ջան, sorry, չեմ մոռացել, բայց ուղղակի ես չեմ հիշում հիմա այդ քանի տեղերից էին եկել։ Հիմա երևի հետևի ավտոների նստած նայում են այս լայվը։ Okay, ժողովուրդ ջան, հիմա եթում ենք White House։ Քանի րոպե մնաց ընդ հասնենք 5 րոպե 5 րոպեից կլինենք White House-ի մոտ, հեն արդեն երևում է Պենտագոնի շենքը, սպասի նկարը։ Էդի չէր։ Չերևացս։ Չմտածեք։ Իդեպ են շատ անհանգստացողներից են, որ անհանգստանում են, անդադասում են, մենք ստեսքի մեջ ենք, դուք այդտեղ ուրախանում եք, երգում, այսօր դրա համար էլ մեր երգիչներից ոչ մեկ համարյա չերգեց, որովհետև իրանք էլ են լսում այդ բաները ու նեղվում են, ժողովուրդ ջան։ Ես ձեզ ասեմ, որ անձամբ ինձ, ես կարամ դաժե նկարեմ այդ կոմենտները գցեմ, այդ նամակները գցեմ, ոնց են գրում մարդիկ, որ Քրիստինե ջան, դիրքերից նոր եկել ենք, ձեզ նայում ենք, դուխավորվում ենք, այդ երգերը լսում ենք, դուխավորվում ենք, կամ ասում են Տիգրան Ասատրյանին մի հատ ասա, այս ինչ երգը երգի, հեսա դիրք ենք բարձանում, մի հատ ուրախանանք ու էթանք ասում են, էսի հենց դիրքերից են ասում, ժողովուրդ ջան, մեր դուխը կոտրել չեն կարա, մենք պիտի միշտ կարանանք, ոչ թե լացենք, այլ միշտ ուրախ լինենք, ժողովուրդ ջան, ամեն տեղ մենք պետքա գնանք միասնական կազմակերպված դուխով ու երկերաշտությունով, հաղթանակը տենց լինում։ Իհարկե մուզիկային մեջ մի քիչ պետքա զգուշ լինենք, ինչ է բայց զինվորի մասին ազգական երկեր, հաղթանակի մասին երկեր, թող իմանան, որ մենք իրանց հետ ենք։ Չկարում գա, ծախարը։ Մի հատ փակեցի հելա, էլ չեմ փակե, մի հատ էլ փակեցի հելա։ Սակես մի հատ դե նավիգեյշնն եմ նայում, էլի ախպերս, հեսա զանգ եմ, հա։ Աչով սենց գնա։
ասեն ուզիս ապարտ Հայաստան Զինվորի երկը դրեք, զինվորի երկը դրեք, զինվորի Երկիրը քաջան բարդ Արցախ ունի Ասկովի դարձել ենք զինվոր քաջարի Իմ երկիրը քաջան բարդ Արցախ ունի Ասկնսել ասոսիուն է արժանի Կետենք մինոր հաղթանակած Հայաստան Հայ մայրերը որ մի շպտան ոչ թե նա Կետենք մինոր հաղթանակած Հայաստան Հայ մայրերը որ մի շպտան ոչ թե նա Հաստատ գիտեմ հաղթելու ենք այս կրոն Չէ Ինչեք բականն է Դու չասի չքշես իրա Սպասի, կարմիր է մեկը, լավ Աչես մտնելու Դու կարաս ասեք կարմիր նետակով ասնես Գնա Կարմիր նետակով գնա Trump մի հատ կոֆե դիրեկել ենք Հա, հասնես ժողովուրդը կարդել տես փողոցի դատարկ կարմիր տակով թե բան կա շլանգներ է ուզում ասեք սաղ կամերա է լավ Հա Լավ, օքեյ Ստեղ սաղ կամերա է, ժողոր, զգուշ կշեք Են ինչ կռիվա Կռիվ էիշ Մինչև լուսամուտից դուշ չեկա Գնացինք Մի հատ չի հիշեցինք էլ
You wanna say happy birthday to your wife? There are 2,300 people here watching, and probably another 150 following us. Happy birthday, Hermijan. Yesrim Kiz. Ուրեմն եթե չիմացաք Դոնալդ Վիլսոն Բուշի կնոջ ծննդյան օրն է այսօր, իսկ ինքը այսօր մեր հարցերի համար Վաշինգտոն DC-ի ասա Ժորջան, պատկերացնում եք ու ասում է իր կնոջը ես շատ ուրախ եմ որ ունեմ քեզ. Say one more time. Hermijan, I love you. Yesrim Kiz. Happy birthday. Հերմինեն իր կինն է. Հերմինեն հայա, իր կինը հայա։ Ուրեմն ասում է Հերմին ջան, ասում է մնացածը լսեցիք։ Են ավտոները հետ են մնացել, եղեք մի քանի ավտեր ստե։ Everybody writes happy birthday to her. Hi, happy birthday. Պասի մենք քեզի նկարենք, happy birthday. Come to the camera. Come on. Don't be shy. It's only in my ears. Oh, it's el աղջիկն, հա? What's your name, sweetheart? Lily. That's my daughter. Lily. Donald Bushi աղջիկն է, Lily անունը։ Մի հատ իրան happy birthday ասենք բոլորս միասին, պատրաստվում ենք Հերմինե ջան, քեզի happy birthday։ Արի մի հատ կամերայի մոտ։ Բոլորս միասին happy birthday։ Գնացինք։ Happy birthday, happy birthday, happy birthday, happy birthday. Ese քո պատվին Հերմինե ջան։ Սիգնալներ ենք տալու հեսա White House-ի դեմը։ Thank you very much. Thank you very much. You're welcome very much. She says what? She couldn't recognize you with your mask on. She can't hear you. Մերոնք հետ մնացին, հա, ժողովուրդը։ Լույսի տակ են մնացել։ Դուխովն են դրե։ Լավ ենք։ Всё հասնում ենք արդեն։ She can't hear you. Հասանք։ Շատ բաները փակած սպիտակ մամա։ You have to put that in your left ear. Hang on. Քաղաքը մեռած է։ Հա, այսինքն ստենց է Վաշինգտոն DC-ին ժամը 9 եղավ, սաղ գնում են քնելու։ Պարտիզան են էլի, գործից տուն, տնից քնելու։ Սաղ կառավարության աշխատող են։ Ոնց որ մերոնք միանում են գալիս են։ Նստում ենք։ Happy birthday. Ստեղ չունեմ դուր մի հատ էլի։ Վայ։ All Facebook. 6,000 people just said happy birthday. Միացնենք որ չնստի հեռախոսս։ 6,000 people. They're all hungry behind us. All her followers. Ահա միացնենք նկարենք, ուր գնացինք, ուր մտանք։ Yes, Punch. Ուր ես մնում, ար։ Ապե, բան, այդտեղից մի երկու փողոց վերև։ Վաղ է։ Ո պոլիսները փակել են, ինչ են փակի տեսնես։ Police are waiting for us. Արդեն պատրաստ սպասում են։
Հաղթելու ենք։ Բայց սիգնալ տանք սենց պոլիսների մոտ լսի։ Մանրից պրաշտիկա կապիտալի մոտ ենք այդ պոլիսը։ Դե ուրեմն սիգնալ տալով էլ է թանկերը մեր տենցա։ Կանգնեք։ Look at her in the mirror. See there. Չէ, թոշիշն է ապը քիշի։ Ինչ անեմ։ Yes. Ում է նկարում։ Սպասեցնենք ինչ ասեմ։ Մի հատ դուք կանգնեք։ Քիշի մոտ ասա։ Հələ տեսնենք ինչ անում, ես չհասկացա ինչ անում։ Սանհոզեինն է։ Ինչ ես անում, Սան Հոզեի անում։ Սան Լավ։ It's Paga demo ոնց որ։ Հա, բրատ։ Աջան։ This is Smithsonian. Նայեք ինչ մեռած քաղաք հայրեխեք։ Մարդ չկա։ Մենք ենք մենակ։ Հենց հիմա տեքստ անցա։ Նյու Յորքում Բրուքլին բրիջն են ուզում բանան, փակեն ժողովուրդ։ Շաբաթ օրը։ Կետենք էտի անենք։ Վատ չի գիտեք։ Ինչ արս։ Security-ն ասպալը կանգնի, սպասել տնանք ինչ ասում։ That way? All right, thank you. Հա։ Ասման հենց գնացեք։ Ստեղ արի դե վсё, չենք կարող ուրեմն գնանք են Պենտագոնը, ժողովուրդ ջան։ Option. Capital. Կանի անգամ ասու Պենտագոնը։ Так. Հիմա ինչ ենք անում գոգո, մստեղ ուզնես կանգնել։ Զինվորի երգը դրեք, զինվորի երգը։ Մերրել չկա տղեկ։ Գրեխպի մերրել չկա տղեկ։ Սիդբել կցել ամոտ չի։ Գնա։
Հաղթական ապրեք Ժորժան։ Գնացինք։ Հələ որ եկանք, որ գնայինք այդտեղ փակել էին, իմաստը միտեղ հեսա կկանենք։ Կատարվեն ժողովուրդ ջան, ուրեմն երեք Channel, մի հատ ինչ աղեք Google, մի հատ լասա իմանանք Channel ABC7LA-ը Channel ABC7LA-ը Այո, պաստան JJ Studio-ի Instagram-ի էջին JJ Studio-ի Instagram-ի էջը գրել է Հանդիպել են, ուրեմն Vice President of Cultural Relations մի ժամանոց միտինգ են ունեցել որի ժամանակ իրանք ներողություն են խնդրել իրանք աշխատողների բավացքի համար ցույցի ժամանակ Okay Եվ այդ ինչ-որ պլանավորվել էր ABC-ով ցույց տալու ցույց են տվել Գումարած դրան նաև նվիրատվություն են արել ոնց որ հայկական հիմնադրամին Ինչքան են արել Գումարը գրաշի Այսինքն news-ը, ABC news-ը պատկերացնեք ժողովուրդ ինչա կատարվում Մենք Los Angeles-ում ուղղակի սպանել ենք ABC News-ը ֆինանսական բան արել, հանգանակություն արել մեր հիմնադրամին ու ներողություն խնդրել ռեպորտյորի սխալ վերաբերմունքի համար հասկանում եք ես ինչ հաղթանակ է ժողովուրդ դե շատ լավ հաղթանակ է ուրեմն տենց էլ պահենք խնդիրները չառաջացնենք որ ամեն ինչ ճիշտ լինի տենց էլ պահենք ժողովուրդ ջան What's that Hi Ոնց եք ժողովուրդ ջան Բարև ձեզ, էդի պրոշներից հասկացա, որ ասում են բարև ձեզ, բեր տենամ, բեր Yes, she's live right now. You ready to go live with her? Հերմինեն երեխեք ջան, էսի մի թակտվի, Հերմինե ջան, սիրուն աղջիկա շատ, էսի չէ, մյուսը Հերմինե ջան, քեզ ենք ուզում տեսնենք She's saying hello Թոնելդի կինն է, ժողովուրդ ջան Hello This is Ժողովուրդ ջան, մենք այսօր կտրվել ենք մեր երեխեքից Այս քանի օր ես ինքս իմ երեխեքից ես այնօր շատ ծանր խոսակցություն եմ ունեցել երեխեքի հետ Բացատրել եմ իրանց ամեն ինչ Բոլ լացել ենք սաղովս իրար հետ Իրանք ինձ ասել են մամի, մենք քեզի սուփորտ ենք անում Մենք քեզ ամեն ինչով աջակցում ենք Դու մեր մասին մի մտածի Մենք խելոք կմնանք Ամեն ինչ կանենք, դու արա հայ մյուս երեխեքի համար այն ինչ որ կանեիր մեր համար Մենք իրար հասկացել ենք Բայց դե հասկանալը ուրիշ է, կարոտը ուրիշ է Տեսնում եք ինչքան թվում է թե փոքր բան է Բայց ահագին զոհաբերություն է երեխեքից հեռու
Ես հասել եմ Վաշինգտոն, այնտեղ նաև մարդիկ իրենց հարցեցին, «Տենաս ինչ փողերով ես հասել Վաշինգտոն»։ Իմ անձնական փողերով եմ հասել Վաշինգտոն։ Այստեղից յուրաքանչյուրը իր անձնական գումարներով է եկել հասել Վաշինգտոն։ Որտե պետք եղավ մի հատ էլ գգամ, ես ինչի միացրեց լույսերը։ Կարմիր տակ մտա։ Հա ինքը մտավ, բայց ինչի ինչ եղավ։ What happened? They've been following us around all night long. Այսօր հետևել եմ ես, չէ։ Սրանք տոր եկան։ Չէ, իրանք ոնց որ փակում են, մեր հետ կապ չունեն, հա։ Չէ, կապ չունեն։ Հա, ոնց որ մեր հետ չէր էդի կապված, լավ։ Գուգլը արդեն հաֆ իջած է, ջոգում ես այդ բանը գոշիետ անելու։ Մի ոտը դուսնա։ Սպասի, մեր հետ կապ չունի, հանգիստ նստի տեղը, հանգստացի մի քիչ։ Հա։ Այսօր Գուգոն ու իրա կինը մի հատ նամակ էին ստացել իրանց երեխուց, հուզվել էին շատ։ Հա, ես խաբար բզիկ եմ, սաղին պտի ասեմ, հուզվեցին շատ, ոտև հայ զինվորիներ նկարը, ինչ էր գրել երեխեք չեմ հիշում։ Հա, բեր կարդամ։ Բա, մարդու կինիկ նստել լացում են, իրանց երեխու կարոտ է, թողել են եկել են ստեղ են հասե, իրանց երեխեն իրանց զինվորի համար նամակ ա գրել, նստել են ռեստորանում լացում են։ Հոկտեմբերի 8 գրելա սիրելի քաջ զինվոր, ես Գայանեն եմ, սովորում եմ Փիլիպոս 2-րդ դասարանում, մենք հաղթելու ենք, մենք աղոթում ենք ձեզ համար։ Էդել մեր Գուգոյի, Սուզանի երեխեքը։ Ու Դոնալդն էլ իր երեխեքին թողել են իր կնոջ ծնունդն այսօր, բայց այսօր ստեղ է։ Այս նպատակի համար հավաքվել ենք։ Ուրեմն այս մոտական նահանգների մարդիկ պրոստը իրավունք չունեն չգան։ Վաշինգտոնի ժողովուրդը պրոստը իրավունք չունի չգա։ Ժողովուրդ ջան, վաղը ժամը 3-ին 601 St. Patrick, Alexandria։ Տեղ նույն տեղը, որտեղ այսօր էինք, այդ ձև մենք պետք է այլի հավաքվենք ու տեսնենք մեր ուժը մեր քանակի, մեր միավորվածության եւ մեր կազմակերպվածության մեջ է։ Դրա համար վաղը կհավաքվենք։ Մոտապես նույն սցենարով, եթե շատ լինենք, ուրիշ սցենարներ կգրենք։ Սա մեր ձեռը չի։ Ստեղ մուր ենք եթում, ժողովուրդ ջան։ Բայց տեղ, բանը, Supreme Court-ի։ Supreme Court-ն ենք եթում, օքեյ, դատարանի։ Լավ։ Մենք Արմենին լուսաբանում, չէ՞։ Ճանապարհից եկել ալեք։ Հա։ Ուրանոց չի գնացել, չի քնե։ Քանի օր չես քնել, Արմեն ջան։ 3 օր չես քնե։ Քշել ես, եկել ես, հասել ես տե։ Մենակ ես քշե թե փոխել եք։ Հա, փոխել եք, փոխեք եկե, հա, գոնե տենց։ Լսի ստեմի բան կատարվում է Գուգո, ես սենց պլոտնի փակել են ամեն կողմից, հա։ Կարող է լսել են ստեղ ենք։ Հիմիկ վարից փակում են։ Քայլել ենք այս ճամփակը։ Լավ լույսի ձախ արա։ Մի հատ մտենք, սիտնանք ինձ սիրու շենքեր են ժողովուրդ։ Մի հատ մտենք Թրամպին ասենք բանը, եկել ենք կոֆե խմենք հայավարի։ Հատ կոֆե դուրս զրուցենք։ Մի բան անում են ստեմ։ Էսի ուրիշ պոլիս է, մենք կապիտալ պոլիս են, էսի սովորական պոլիս են։ Հանի security-ներ։ Չէ, հանի կապիտալ պոլիս են։ Հա։ It's only us. Դե մնացել են հետևը։ Ուր դե մնացին բան։ Այն այմի քույսի տակ մնացել։ Այո։ Всё, օքեյ։ Alright, ուրեմն ժողովուրդ ջան, մենք եկանք հասանք ուրեմն դատարանի շենք, այսքանով այսօր ավարտում ենք մեր այսօրվա շեշտում եմ ակցիաները պիտի լինեն շարունակական, հուսով եմ, որ վաղը ավելի շատ մարդ կհավաքվի 601 St. Patrick, Alexandria։ Ուրեմն այսքանը, շնորհակալություն, որ նայում եք, հաջողություն ձեզ, աղոթեք մեր զինվորների համար, Հայաստանի համար, Արցախի համար, այստեղի բոլոր մարդկանց համար, նրանք այստեղ իրենց վտանգում են իրենց, թեկուզ մենակ անքուն քշելով 3 օր պատկերացնում եք, հղի ամեն տեսակ վտանգներով, եկեք իրանց էլ աղոթենք եւ Աստծո Սուրբ արյունով ծածկենք բոլորին, Արցախը, Հայաստանը, Սփյուռքը, մեր բոլոր մասնակիցներին, մեր բոլորի երեխաներին, այսքանը բարի գիշեր ձեզ, հաջողություն։